գոնե ոչ մասնագիտական հարթակներում պատվավորությունը հետեւյալն է, որ ընդհանուր առմամբ դա փող կա բյուջեում, որ մի հատ է սուբսիդիա տան։ Մարդիկ ուղղակի բաց հարց են տալիս։ Գիտեք, տեսեք, բյուջեում միշտ գումարը միշտ քիչ է լինում, եւ ընդհանրապես մեր կյանքում էլ, չէ՞, մեր պահանջմունքները շատ ավելի շատ են, քան թե այն գումարը, որը մեր գրպանում լինում է։ Երբ որ, բայց ընտանեկան մակարդակով, կենցաղի մակարդակով եմ բացատրում, երբ որ ընտանիքում մեկ խնդիր առաջանում է, դուք ինչ եք անում։ Սկսում եք գերակայություններ սահմանել, չէ՞, դուք սկսում եք արդեն մտածել, իսկ արդյոք արժե ենթադրենք, ես գնեմ ենթադրենք հագուստ կամ կոշիկ, երբ որ ես հիմա ունեմ առողջական խնդիր։ Հետևաբար վերանայում եք ձեր գերակայությունները, որպեսզի ձեր միջոցները կարողանաք ճիշտ տեղ օգտագործել։ Մի գուցե կարող եք այդ նույն կոշիկով կամ հագուստով ևս երկու ամիս այսպես այդ շարունակեք ապրեք, բայց առողջական խնդիրը համար առաջինն է, կամ ենթադրենք տնտեսական խնդիրը համար առաջինն է։ Հիմա եթե այդ ամբողջը մենք բերենք արդեն մասնագիտական դաշտ, միշտ ճգնաժամերը պահանջում են գերակայությունների վերանայում, որովհետև դրանց դեմ պայքարը ռեսուրս է պահանջել, հասկանում եք, դուք դատարկ կրպանով չեք կարող ուղղակի խնդիրների առջև պայքարեք։ Միևնույն ժամանակ նաև միշտ է լինում է սահմանափակումներ, այդ թվում նաև պարտքի ներգրավման սահմանափակումներ, հետևաբար այստեղ ամենակարևոր և բարդ խնդիրը այդ ճիշտ հաշվեքշիռը պահելն է, վերցնել այնքան պարտք, որքան որ կարող ես դու հետագայում սպասարկես, վերանայումներ անես քո ծախսային գերակայություններում, որպեսզի կարևորներից ամենակարևորներին թիրախավորված դու օգնես, եւ միևնույն ժամանակ շատ մեծ ուշադրություն դարձնես, որպեսզի քո հանկարծ տնտեսական պոտենցիալը խնդիրներ չունենաք, որովհետեւ մենք պետք է ապրենք ոչ միայն այս տարով, մենք պետք է ապրենք նաեւ 23, 24, 25 եւ հապագա տարիներ։ Արամուն, հաշվի առնելով ձեր այս պահին հնչեցրած տեսակետներ, ինչպես է գնահատում կառավարության գործունեությունը այս պահին։ Գիտեք, նախ 2-3 շաբաթվա ընթացքում գնահատումը տալը բավականին բարդ է, ես մեկ գնահատական ուղղակի տվել եմ հաղորդակցության մասով, կարծում եմ հաղորդակցության մասով այո, այդտեղ կան խնդիրներ, պետք է ուշադրություն դարձնի կառավարությունը, թե ինքը ինչ ինֆորմացիաներ է նետում ասպարես, որովհետև այդ ինֆորմացիաները կառավարությունը որպես հիմնական լիդեր, այդ ինֆորմացիաները վարքագից է ձևավորում հանրության մոտ, հասկանում եք, եթե այնպես է լինում, որ կառավարությունը ասում է, որ խնդիրներ կա, գնաճային ռիսկեր կան, ինչը որ անվիճելի է, բայց միևնույն ժամանակ նաև շատ համապարկված, ոչ թե մեկ անգամ, այլ 10 անգամ, 20 անգամ չի բացատրում, թե այդ խնդիրների կառավարման գործիքակազմը ինչպես է, ինչ է անում, նույնիսկ պրոցեսների մասին անընդհատ բացատրի, թե պետք կարող է իրականում իրենք անում են, հասկանում եք, բայց շատ կարևոր է, որ նաև այդ դրական ազդակները հաղորդես դու հանրությանը, տնտեսվարողներին և տնային տնտեսություն են, որպեսզի իրանք ճիշտ վարքագիծ ունենան։ Հակառակ դեպքում ինչ է լինում, հակառակ դեպքում ասիմետրիկ ինֆորմացիաներն են գլուխ բարձրացնում, չէ՞, որ մարդիկ սովորական սպառողը կամ տնտեսվարողը գրպանից հանում է թուղթը, բավականին շատ հարցեր, երբ որ նայում է այդ հարցերի պատասխանը նա չունի, և այդ հարցերի պատասխանը պատկան մարմիններից է չի հոսում, գնում են, սկսում են այդ տեղեկատվությունը գտնել տաղավարներում, փողոցներում, և դա վտանգավոր է։ Հետո ժողովուրդը սկսում է ոչ ռացիոնալ վարքագից իրականացնել, որով որ մենք բոլորս ենք, հենց ինքը իրանել է վատանում, հասկանում եք, օրինակ ասենք, երբ որ նետվում է սպառում անելու, արհեստական գնաճը ու բարձրացնում է, հասկանում եք, և դա բարձրացնում է նաև կենտրոնական բանկի գործառույթը, որովհետև կենտրոնական բանկն էլ արդեն ստիպված ոչ թե տոկոսադրույքը, որ կարող էր բարձրացնել այլ հավասար պայմաններում, եթե 0.5%-ային կետով, ստիպված է բարձրացնել 1.25%-ով, որովհետև գնաճային սպասումները արդեն գլուխ են բարձրացնում։ Այս պահին ազգային ժողովում հանձնաժողովի լիստ է ընդհանում, դուք ևս մասնակցեցիք, ձեր դիտարկումները արեցիք, ինչ եզրափակումների եք։ Ինչ առնում, չէ, գիտեք, այս քննարկումը զուտ բրեյնստորմինգի, ես որքան հասկացա ամբողջ ֆորմատը, բրեյնստորմինգի նման մի բան էր, որտեղ որ տեսակետներ հնչեցին, հնչեց կենտրոնական բանկի տեսակետը, նաև բացատրությունները իր վարասքաղականության, կառավարության ներկայացուցիչների, ապագան արդեն երևի թե դուք պետք է հարցնեք պատկան մարմինին։ Շնորհակալ եմ։